ուզում հասկանալ, մա դուք մարդկանց ուղեկցում եք ստեղ։ Դուք անընդհատ գալիս եք ստեղ։ Ինչն է պատճառը։ Պատճառ չկա, ուղղակի շատ գեղեցիկ աղջիկներ կան, ծայրը պատճառ ուղղակի։ Ա դուք գալիս եք աղջիկներին տեսնելու։ Հա, բայց մարդկանց եք վերում համել ձեր հետ, որ այդ աղջիկներին տեսնեն։ Օրենքով թույլատրվում դա։ Թույլատրվում է, ինձ նկարել է թույլատրվում։ Բացարձակ խնդիր չկա, ուղղակի հետաքրքիր է, որ միշտ դուք ստեղ եք, առավոտվա 9-ից մինչև հիմա 2-ն է։ Ժամը 11-ին քնից սահմանացել եմ, այդ 9-ի շատ հարաստել ունեմ։ Հա, այսինքն դուք այն, որ ընտրել եք ու նորից գալիս եք, աղջիկներով է պայմանավորված։ Ոնց որ ինքյանքն արդեն ձեզ հետաքրքրում։ Չէ, չի հետաքրքրում։ Չէ, մերսի, պետք չի, պետք չի։ Ուղղակի եթե ընտրությունը ավարտել եք, տեղամասից դուրս եկեք։ Չէ, օրենքով մի անգամ ընտրում են ու էլ չեն մտնում։ Եթե դուք դիտորդ չեք, մի ոպը չի թույլ տալու էլ օրենքով։ Ոչ։ Ընտրելուց հետո պետքա դուրս գա մարդը։ Օրենքից, հա, դա հասկացա։ Ինչ է դա թողնում, ոչ։ Ուզում նկարել ձեզ, որ տեսնենք ձեր դեմքը։ Համապատասխան մարմինները։ Համապատասխան մարմինները ձեզ։ Որտեղ դուք օրենք եք խախտում։ Ինչ օրենք եմ խախտում։ Դա օրենքը ցույց տվեք, որ ընտրություն։ Դուք դիտորդ չեք, չէ՞, վստահված անձ չեք։ Չունեք այդպիսի փաստաթուղթ։ Դու բերել ես։